Նիկոլ Փաշինյանի հեղափոխական շիժ բռնելով հայտնի դարձած Հայկ Սարգսյանի համար ծանր տարի էր։ Ներկուսակցական բախումներ, անվստահություն, Նիկոլ Փաշինյանի մոտ նախկին վստահության կորուստ, բիզնես հաջողություններ, կասեցում կամ անվանափոխում։ Կապիկի տարում ծնված Հայկ Սարգսյանը անցնող տարում կարողացավ մի բանի հասնել՝ հանրային ընկալում ձևավորել, որ Փաշինյանի վստահելին չէ, ուստի կարող է նաև այլ թիմերում դիրքավորվել։ Աստղերը հուշում են, որ 2026-ին առավել լուրջ դժվարություններ են առաջ գալու և Ալեն Սիմոնյանի դեմ սկսած ու կուսակցական նկատողություն ստանալով ավարտված ներկուսակցական պայքարը կշարունակվի, բայց առաջվա ազդեցությունը չկա։ Տիգրան Ավինյանի դեմ եղբայրական արշավն էլ հաջողությամբ չի պսակվելու, և ոչ Հայկ Սարգսյանը, ոչ Նաիրի Սարգսյանը չեն կարողանալու դառնալ ՔՊ-ի Երևանի քաղաքապետի հաջորդ թեկնածուն։ 2026-ին ընդառաջ հումորային շարք, որը 15 տարի «Ժողովուրդ» օրաթերթը պահում է որպես անխախտ ավանդույթ։